Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի Ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ պարոն Գագիկ Սարուխանյանի հետ։ Ողջունում եմ պարոն Սարուխանյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը, ողջունում եմ ձեզ, ողջունում եմ մեր լսարանին, սա մեր այս տարվա 2026-րդ տարվա, մեր թվարկության 2026-րդ տարվա առաջին հաղորդումն է այսպիսով տարին սկսվեց դարի երկրորդ քառորդի առաջին տարին ինչով սկսվեց Վենեսուելայի նախագահի առևանգմամբ, Իրանում ցույցերով քաղաքական ցնցումներով, որոշ վերլուծաբանների կանխատեսումներով ասում են, որ Թուրքիայի եւ Իսրայելի միջև պատերազմն է անխուսափելի եւ այսպես։ Ինչպես սկսվեց այս տարին, տեսնում ենք ինչ է կատարվում աշխարհում եւ անպայման դիտարկում ենք, թե ինչ է կատարվում Հայաստանում, համեցեք։ Նախ շնորհակալություն հրավերի համար եւ ես կուզեմ Հայաստանի Ազատագրության համաշխարհային կազմակերպության անունից շնորհավորել մեր ողջ հայությանը աշխարհի բոլոր ծայրերում, որտեղ նրանք չգտնվեն 2026 թվականի ամանորի կապակցությամբ եւ Սուրբ Ծննդյան կապակցությամբ եւ հարցադրում եմ ձեր այլեր, բայց ես մի փոքր ինչ անդրադառնամ ներքաղաքական, ասենք հայաստանյան իրադարձություններին, կարծես թե այսպես կոչված եկեղեցու կողմնակիցները, թե եկեղեցուն բարենորոգման կողմնակիցները իրանց պահվածքով ցույց են տալի, որ այդ այնուամենայնիվ այդ եկեղեցին եւ Քրիստոսը իրանց մեջ նստած չի, իրանց պահվածքով անգամ առաջերտին քրիստոնեությունը եւ Քրիստոսը ինքնին Աստված եւ մեր հայ առաքելական եկեղեցին քարոզում է խոհեմություն, սեր, դիմացինին հարգելու բանը, բայց չի նկատվում ոչ մի կողմից, ոչ էլ մյուս կողմից։ Սա շատ վատ տենդենս է։ Քաղաքական գործընթաց եք համարում այս կապակցությամբ։ Այո, իհարկե, միանշանակ, որովհետեւ պարզ է երևում է, որ Հայաստանում կատարվող այս հակամարտությունը արհեստական է եւ մենք անգամ գիտենք որտեղից է հրանգը գալիս այնտեղից ում գործակալներն են երկու կողմներ եթե Նիկոլ Փաշինյանը ասում է թե եկեղեցու վերնախավը գործակալներ են կամ կոնկրետ գործակալ է ապա ինչու չի ասում որ ինքն էլ է գործակալ այսինքն կամ եթե դու գործակալական ցանցից, ռուսական գործակալական ցանցից մտադրված ես մաքրել եկեղեցին, ապա ինչու միայն այդ անձով կամ ինչու միայն հոգևոր դաշտում գտնվող գործակալներին, այլ ոչ թե գործադիր դաշտում եւս։ Տեսեք, հակասություն է ստացվում։ Չի կարելի քաղցկեղը հեռացնելուց ընդամենը քաղցկեղի մի հատված է հեռացնել։ Ընդհակառակը դա կբերի էքսցեսների, որի մասին գիտեն Կրեմլում եւ որի համար էլ հենց հրանգը տրված է Նիկոլ Փաշինյանը, գործակալ Նիկոլ Փաշինյանին կատարել այս ամեն ինչը կիսատ պռատ։ Իմաստը ապակայունացնել վիճակը։ Եվ գտնվում են շատ մարդիկ են գտնվում, ովքեր իրանց խղճի ցասումով ասում են այո, այս կողմն են բռնում, ինչ որ եկեղեցու։ Եվ այլ հիմա sense հանդես գամ ինչ-որ տեղ չակերտներում, Նիկոլ Փաշինյանի փաստաբանը, բայց այդ մարդը եկեղեցուն բան չի ասում, ընդամենը ինքը ասում է բարենորոգենք, եկեղեցին, ինքը կոնկրետ անձի վերաբերել ասում, այսինքն այն նույն տրամաբանությամբ մենք կարող ենք ասել, ինչու եք Նիկոլ Փաշինյանին բան ասում, եթե Նիկոլ Փաշինյանին դուք համարում եք դավաճան կամ չգիտես ինչ, դա կնշանակի, որ դուք պետության դեմ եք, այսինքն եթե կոնկրետ զոհապարին ասում են, որ նա պիղծ է, որ նա էսա, այսինքն նշանակում է եկեղեցուն են բան ասում։ Պարոն Սարուխանյան, ձեր միտքը ավելի ամփոփ ներկայացրեք։ Ինչ եք ուզում ասել։ Ուզում եք ասեք, որ կաթողիկոսը դա եկեղեցին չէ, եւ Փաշինյանը դա պետությունը չէ։ Լավ, մենք դրա մասին արդեն խոսել ենք շատ։ Մենք անելիքների մասին ինչ-որ մի փուլ եկել հասել է, չէ՞, այս անելիքը բերե հասցրել է այդ վայ քաղաքական գործիչները եւ այդ միամիտ մարդիկ։ Այսինքն երբ որ կողմերից մեկի կողմից դու թեկուզ եւ ուղակի քայլ երթի ես գնում կամ գնում ես իրանց պատարակների մասնակցելու դու կամա թե ակամա ինչ կանել քո
մտադրությունները ազնիվ լինեն կամ ըստ քո ինֆորմացիայի դու ճիշտ քայլ ես անում, դու մասնակցում ես Կրեմլից դրդված կեղծ հակամարտությանը եւ դրանով իսկ փայտ ես գցում այդ հակամարտության վրա։ Այսինքն պետք է քարոզը տարվեր այն ուղղությամբ, այսինքն այդ ազատական ճիշտ նվիրյալ մարդկանց կողմից, որ թողել իրանց կեղտի հետ, իրանց թարախի հետ գործակալական ցանցի երկու ներկայացուցիչների, այսինքն մաքսիմում կտրիչը պետք է իր շուրջը հավաքեր իր անձնական նվիրյալներին, Նիկոլն էլ անձամբ իր անձնական նվիրյալներով այնքան անեն, որ ծիծաղելի դառնային, բայց երբ որ դու կողքից մասնակցում ես կամ Նիկոլի քալերտին կամ վեհապարի այսպես կոչված ընդունում ես իրան մինչև հիմա վեհապար, դու ակամայից այդ կրակի վրա փայտ ես լցում ու կամաց եւ Կրեմլում աչոտ են տալի, հա, շատ լավ ծրագիր էր, տես կամաց քիչ, ես անգամ զարմանում եմ, որ այդ process-ը չեն տենում այսպես կոչված փորձառու քաղաքական գործիչները կամ իրանք իսկապես այս պահը վրիպել են չեն ճիշտ գնահատականատալի կամ էլ ուրեմն դիտավորել հենց իրանցել են գործի լծել որ ձեր ասածներով քիչ շիկացել հերանեկարը որն եք տեսնում թեժացնելու ճանապարհով այսինքն եթե դուք համարում եք սա Կրեմլի ծրագիր ապա այս ծրագիրը պետք է փուլեր ունենա ես դրա համար հարցեցի այս հիմա որ փուլում ենք մենք եւ ըստ փուլերի ուր են տանում Մենք ունենք կես տարի, ճիշտ է, մինչև ընտրությունները։ Եթե հասնենք այդ ընտրությանը։ Լավ։ Եթե հասնենք այդ ընտրությանը։ Եթե մինչև ընտրությունը վերջնական Հայաստանը չլուծարի։ Եթե դուք ասում եք փորձառու քաղաքական։ Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև։ Ինչպես ներողություն։ Եթե Հայաստանը չվերացնեն եւ Թուրքիայի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև չկիսեն Հայաստանը, երբ մինչև ընտրությունները։ Դե հիմա փուլերին։ Հիմա տեսեք, փուլերը ասած է։ Ոչ թե ծրագրի, ահա։ Ինչպես միշտ ռուսական գործակալական ցանցը իրանք ճիշտ են նենք են, բայց շատ խելացի։ Չի կարելի թերագնահատել թշնամուն։ Իրանք միշտ մի գործողության մեջ մի քանի խնդիր են դնում։ Եթե մեկը պրավալի գնա, ես ինչ որ մի բան ստացան, այնի պրավալի գնաց, այնի ստացան, այնի պրավալի գնաց, ծրագրամը մինիմում միշտ ստանում են։ Հիմա այս հակամարտությունով իրանք այո, ծրագրամը մաքսիմումը այն է, որ տուրը դմփոցը բարձրացնեն Հայաստանում այն աստիճանի, որ սկսեն իրար խփել, հայոյել, այսինքն հայոյանքից է սկսում։ Ես նկատում եմ համացանցում անպարկեշտ բառեր արդեն մեկը մյուսի հասցեին, որը կարող է հասցնել որոշ տուրու դմփոցների։ Ես տեսնում եմ ոնց են ասենք կարմիր բերետավորները մտնում են քաղաքապետարան այնտեղ հարցերելու եթե ազգային ժողովը իր անվտանգության ինչ-որ թիմն ունի սաստելու համար որոշ գործողություններ ես տեսնում եմ արդեն կարմիր բերետավորները քաղաքապետարանի ավականուն նիստերին են մասնակցում այսինքն կամաց թեժացումը տանում են գուցե ես տեսեք Գուցե այս կամ այն խմբակցության անդամները իրոք ի սրտե հավատում են այն ինչ որ իրանց հրամցրել են, բայց դրանց վերնախավը հատուկ հենց դիտավորյալ տանում է այդ բախման, տանում, դիտավորյալ տանում է։ Եվ յուրաքանչյուր խմբակցությունների կողմից երբ որ այդ բախմանը գնում են, շատերը գուցե ի սրտե են համարում, որ իրանք ճիշտ են։ Այդ մեծ նենգությունը հենց դրա մեջ է, որ իրանք ինքնուրույն մտածելակերպից զրկված են Որովհետև իրանց հավատարմությունը հայտնել են կոնկրետ անձի, ոչ թե գաղափարի։ Եթե գաղափարին նվիրված մարդիկ են, բայց հելեք ձեր ղեկավարին ասեք Նիկոլ Փաշինյան, բայց դու եկար իշխանության մի բանի համար, որ պետք է նախկիններին պատժես, բայց ինչի չես պատժել մինչև հիմա։ Ուրա թալանը, ուրա թալանացը, ուրա բանակում եղած գեներալների massայական դավաճանությունը Եվ այդ դավաճանների պատիժը ուրա չկա գոյություն չունի սա վառ ապացույցներից մեկն է ինչի ինքը չի անում որովհետև այդ հրահանգը չունի Կրեմլից որովհետև ոնց կարող է Կրեմլը հրահանգ տա իր մի վարչությանը վերացնել իր իսկ մյուս վարչությանը Կրեմլի գործակալների չի դա անհնար է դրա համար այս վիճակ ու յուրաքանչյուր բան կիսատ պռատ արվում Մարդկանց թվում է թե Նիկոլ Փաշինյանը այսօր եկել է ինչ-որ բան դզելու, ինքը չի դզելու, ինքը չի կարող օդից հնարած ինչ-որ բան ասի, ասի գիտես ինչ կա, այս ինչ մարդ է 24 վայրկյանում, չեմ ասում 24 ժամ, 24 վայրկյանում կբացայտվի որ դա սուտ է,
բայց ինքն էս բանայի հայտ բերում։ Վեհապարը ռուսական գործակալ է, վեհապարը ունի ընտանիք, այո գործակալ է։ Այսինքն եղած բանի վրա ինքը շիկացնում է, բայց սա լայնամասշտաբ մաքրումը չի Հայաստանի։ Տեսեք, եթե ինքը իսկապես սկսի այդ մաքրումը, վերջը դուրս է գալու ինքը իր վրա, որտեղ ինքն էլ է դա։ Ու դրան կան բազմաթիվ օրինակներ։ Պարոն Շահխոյան, փորձեմ ամփոփել այս հատվածը ձեր խոսքի։ Դուք դեռ իհարկե չասեցիք վերջնանպատակը որն է, բացի խառնաշփոթից նպատակն է, որ Հայաստանը կամ լուծարեն կամ մնա ռուսական ծիրի մեջ անճար եւ չկենտրոնանա իրական լուրջ շարունակությունը դուք կարծում եք, որ դա է լինելու։ Բա իհարկե դա է լինելու։ Չեք տեսնում մարդը ասում է Արևմտյան Ադրբեջան, հստակ ասում է, ու ոչ մեկ իր Բերլին չի գալի։ Ազատատենչ Նիկոլ Փաշինյանը Բերլին չի գալի։ Ազատատենչ հների, որ իրան ժամանակ լավ էր եւ Արցախ էին պահում, մեկը Բերլին չի գալի։ Ոչ մեկ, որտեղ իրանք գիտեն, իրանք ով են արա ինչ-որ բան խոսեն, իրանք պետք է Կրեմլից եկած հրահանգների շուրջ գործեն, եւ այդպես մինչեւ հիմա անում են։ Մի քիչ պրախոտը կբացենք, ասեն այս երկու թեզնել օգտագործեք, չէ, ուրեմն չէ։ Ձեր վերադառնամ ձեր խոսքին։ Այսօր տրամփում է։ Չէ, աշխարհին դուք ինքներդ ասեցիք, եկեք դեռ տեսնենք Հայաստանում ինչ է կատարվում։ Եկեք Հայաստանը։ Հայաստանը գցեն Նիկոլ Փաշինյան վեհապար հակամարտության մեջ եւ իրական վտանգների լուծման, ասենք, դեմ այդ process-ներից հեռու մնան։ Ձեր, այսպես եթե կարելի ասել, դեղատոմսը կամ ձեր խորհուրդը այն էր, որ ժողովրդին դուք ոնց որ թե դիմեցիք եւ ասեցիք՝ մի մասնակցեք այդպիսի երթերին, ոչ այս կողմից, ոչ այն կողմից, թող իրենք իրենցով մի մասնակցեք այդ սադրանքին, մեծ սադրանքին։ Հա, ես ճիշտ հասկացա ձեզ։ Որ ժողովրդին չանեն իրար։ Եղավ։ Այդ դա հասկացանք։ Հիմա դուք ասում եք աշխարհում կատարվողը կապված է չէ, Հայաստանում կատարվողը կապված է այն ամենի հետ, ինչ կատարվում է աշխարհում։ Համեցեք։ Խնդրեմ։ Հիմա տեսեք, քանի որ Հայաստանը ինքն իրան ճիշտ է փոքր տարածք է, բայց ռազմավարական եւ ստրատեգիկ առումով շատ կարևոր կետ է։ Տեսեք, անգամ Տրամպը իր մեծությունից իջավ ներքև, Ալիևին ու Նիկոլին կանչեց, Իլհամին ասեց ստորական, որ շատ կարևոր կետ է սա։ Հիմա դե այս կետը վերահսկում էր հələ որ Պուտինը։ Այսինքն իր գործակալների միջոցով երկու գործակալ Իլհամ Ալիև եւ Նիկոլ Փաշինյան, էդի Կրեմլի գործակալներն են։ Իրանց միջոցով ստե հակամարտությունը ուժեղացնում էին, մեղմացնելու process-ի մեջ մտնում էր նաև Նիկոլի լռելը, երբ որ Մակում Ալիևը ասում է 50-ից ավել մսկիթներ են ջարդել հայերը Արցախում, ձեն չի հանում, այսինքն մեղմացնում է, հա, թեկուզ եւ իօքուտ ադրբեջանական դա էլ է հաշվարկած, որովհետեւ ռուսական կայսրության եղբայրը դա Թուրքիան է, եւ ասենց ասենք քույրիկը եղբայրը թե ամուսնության պորտնյորը, որի ամուսնությունից կամ ասենց ասենք տորնկական կապից առաջացել իրանց զավակ Ադրբեջանը, իրանք չեն կարող իրանցից անջատվել։ Իրանք կարող են արհեստական ցույց տան հակամարտություն։ Իրանք կարող են ցույց տան, որ կռվում են ինքնաթիռանք է, մեկը մեկին բան ասում, բայց հետո այդան միջինասիան իրար փաթարվեն, գուրգուրվեն, հետո միասին գնան Շանխայյան համագործակցություն։ Իրանք չեն կարող, այսինքն նույն բռնատիրական բլոկի մեջ են եւ լուրջ հակամարտություններ ունենան։ Իրանք կարող են ընդհանրապես ցույց տան եւ խափեն աշխարհին, իբր խափեն։ Եվ այդ ամբողջից ելնելով այս կետը շատ կարևոր է։ Եվ այս մեր կետի շուրջ Պուտինը ուներ լրիվ այլ ծրագիր։ Կետ ասելով Սյունիքի ճանապարհն է։ Հայաստանը ինքը իրանով հենց կետ է։ Ամբողջ Հայաստան։ Այո, ամբողջ կետ է։ Եվ անունը դրեցի Սյունիքի Միջանցք։ Թե ինչի Միջանցք 1, երկրորդ ինչի Զանգեզուրի, կներեք, Սյունիքին էլ չեն օգտագործում, Զանգեզուր են օգտագործում։ Այդ բառը։ Այսինքն իրանք ապստամբում են այն դեպքում, երբ որ մենք Արարատ լեռը, որը գրված է Բիբլիայում, Աստվածաշնչում է գրված, կամ
հрյաների տորայում կամ բոլոր սուրբ գրքերում Արարատ բառը գրված է, իրանք ասում են հանկարծ չօգտագործեք եւ չօգտագործեք այդ սիմվոլը, այսինքն իրանք միայն Հայաստանի դեմ չեն հետում, ամբողջ քրիստոնեական աշխարհի դեմ են հետում, ասում են աղրի դագա ինքը, всё, վերջացավ։ Լավ, աղրի դագա, բայց Արարատյան դաշտավարներ մենք պետքա կոչենք աղրի դաղի դաշտավայր։ Այսինքն, տեսեք, իրանք նենգա փոխում են, անվանա փոխում են, Սյունիքը կոչվում է Զանգեզուր, չէ՞։ Ոչ մի ծպտուն այս ազատական իշխանության կողմից։ Ոչ մի ծպտուն, որովհետև հրանք ունեն, որովհետև այդ արք ու վաճառքը արդեն ռուսները թուրքերի հետ կատարել են։ Հայաստանը վաճառում է Կրեմլը, թե հիմա ում միջոցով, ում ձեռքով, եւ շատ հարմար է, գիտեք, այն մեկ քայլ շաշկի խաղացողների համար, այսինքն դաժե շաշկի խաղացողն է 2-3 քայլ հաշվում, մենակ շախմատ խաղացողը չի, որ մի քանի քայլ առաջ պետք է հաշվես։ Նիկոլա Թուրք է, հա, ինքը այսօր թուրքամետ քաղաքականություն է կատարում, բայց ոչ թե ինքնուրույն է դա անում, այլ որովհետև ռուսական կայսրությունն է իրան հրամայ, ասում ապեր, ես քեզ վաճառել եմ արդեն, սես պիտի անես։ Ինքն էլ որպես հլու հնազանդ գործակալ ենթարկվում է ու կատարվում է։ Այո, շատ հեշտ է նորից եւս տեսեք արդեն երկակի բան, չէ՞։ Երբ որ ասում եմ Կրեմլը ինչ-որ մի ծրագիր անում է, մի քանի վարիանտ է հաշվում։ Նաեւ այս դեպքում ռուսն ինչ անի, մենք ինչ անենք։ Նիկոլնա ու թուրքերը։ Տեսեք, մի քանի բան, ռուսելի միշևերջ մնում է, այսինքն հայ ազգի փրկիչը, հա։ Այդ ոնց է հայ ազգի փրկիչը մնում, եթե Վանի հանրապետությունը 1915 թվականի մայիսից հունիս 2 ամսվա հանրապետությունը, որը ձևավորվել էր Արամ Մանուկյանի գլխավորությամբ, բանակ էր ստեղծել արդեն, էլի ռուսները խաբեցին, հանեցին։ Ամբողջ Վանը իրանք դատարկեցին նույն ձև, ոնց որ դատարկեցին Արցախը։ Նույն ձև, սցենարը մեկ-մեկ կրկնվում է։ Երբ որ մենք պատմությունից ենք խոսում, մեզ ասում են, արա դե լավ անցած բաներ են, հիմիկվանից խոսա, արա դե անցածը որ չիմանաս, հիմի ինչ գիտեիր որ պետք է, այ չգիտեիք հիմի, չէ անցածը չգիտեիք որ հիմի Արցախ եղավ, որ ռուսը տական կա, ռուսը հանձնելու է։ Ռուսը եթե չի ուզում կամ չի կարող, Չակերտում չկարողացավ 30 բնապահպանի դեմը առնի, հա, Արցախի Լաչինի այդ մոտ։ Պարզավոր վաճառելի էր։ Վերադառնանք աշխարհում կատարվողի հետ հիմա այս հայերիս արեստական սուտի հնարած հակամարտության մեջ գցելուց բոլորիս շեղում են իրական պայքարից։ Իրական պայքարը ինչու՞ է կատարում։ Մշտապես ասել են, մոլորակը արդեն է կիսվել, չարի ու բարի։ Հիմա որոշ մարդիկ, ով որ ռուսամետ են, սենց ասենք, համարում են, որ բարին էդի Կիմ Չին Ինն է, Սին Ձինպինն է, մոլաների իշխանությունն է Իրանում, Մադուրոն է Վենեսուելայում, որ տոննաներով, նարկոտիկով թույնավորում է ամբողջ աշխարհը, բարին էդ է հաստիրանց։ Որտեղ իրանք ռուսամետ են, որտեղ ռուսը այդ բլոկի մեջ է, իրանք էլ հետը ռուսը չելի մենք կորացենք։ Չարը արևմուտքն է, որտեղ կա մարդու իրավունքներ, որտեղ կան ազատություններ եւ պարզ իրանց ապելու մակարդակով մենք տեսնում ենք, չէ՞ չարինով, բարինով։ Դե այս Մադուրոյի հիմա որպեսի հայերին Եվրոպա են այդ process-ներից, որ հայերը չմտածեն, թե աղբետ ջան, մենք հիմա վերջը որ կողմը պետքա գնանք։ Բարի թե չարի, Չակերտներում երկու կողմն էլ ասում են։ Մեր արժեհամակարգը ում հետ պետքա կապենք, որպեսզի դրա շուրջ չմտածեն, որպեսզի չմտածեն նրա շուրջ, որ տարիներով արդեն ես այս ստուդիայում շատ եմ ասել, քաղաքապաշտպանության մասին չմտածեն, որ ռմբակոծեն ինչ անենք, որ մտնեն ներխուժեն Երևան ոնց պաշտպանվենք, որպեսզի այդ հարցերի շուրջ ժողովուրդը չկենտրոնանա, իրանք ցասումը գցել են։ Վեհապար թե Նիկոլ Արա երկուսին է ռադ անելա պետք, իսկ ռադ անելու համար պետք է ճիշտ պատկերացնել պատկերը, ճիշտ համախմբվել, ճիշտ մարդկանց հետ համախմբվել, ճիշտ մարդիկ էլ ասում են։ Նրանք են, ով մերժում է երկուսին էլ, երկու կողմին էլ, որ ինչի համար, ոչ թե էնի ճշտեր չունի կամ էնի ճշտեր չունի։ Նրանք ճիշտ են ասում, որ Նիկոլը Դավաճանը 100% ճիշտ է, բայց դա առիթ չի, որ ես իրանց հետ միանամ, որովհետև իրանք են այդ նույն դաշտից։ Նիկոլները ճիշտ ասում, որ նա գործակալներ են ռուսական։ Այո, նրանք 100%-անոց ճշմարտության
50%-ը Նիկոլն է ասում, 50%, որպեսի 50%-ը նախկիներ է, որպեսի արժան հավատ լինի իրանց ասածները։ Բայց ամբողջությամբ երբ որ դա գումարում ես, դառնում է 100%-անոց չի։ Այսինքն ժողովրդին ծուղակի մեջ են գցել։ Այո, ինֆորմացիոն ծուղակի, դուք հենց տեսեք ինչքան լրատվամիջոցներ կան։ 100-ից ավել, ինչքան բլոգերներ կան, ու բոլորը, գրեթե բոլորը, ես 99%-ը, շատ հազվադեպ եմ ես տեսնում համացանցում առողջ տրամաբանություն, շատ հազվադեպ եւ ուրախանում եմ, ասում վերջերով կա։ Եվ անպայման գիտեք ինչն է հետաքրքիրը, այդ հավանությունից կապեր ենք հաստատում եւ տեսնում ենք, որ մենք մի դաշտում պետք է լինենք։ Ու տենց էլ կատարվում է, մեր շարքերը լայնանում են։ Մենք տեսեք, մարդիկ պատկերացնում են քաղաքական պայքարը հետեւյալ ձև։ Գրասենյակներն ուրա, պատասխանատուներն ուր են, տրանսպորտն ուրա, հա, դա պետք է։ Բայց աշխարհի այսօրվա վիճակում, եթե դու չունես, եթե այդ ամբողջ ռեժիմը աշխատում է նրա դեմ նաև, որպեսզի մեր նման մարդիկ ի վիճակի չեն դա անելու, ի վիճակի չլինեն դա անելու։ Իրանք աշխատում են, բայց մենք գոնե պետք է օգտվենք լրատվամիջոցների հնարավորություններից։ Դուք համախոհների հավաքի մասին եք խոսում, ոչ քաղաքական միավորի։ Չէ, ես խոսում եմ անժի համակարգի ձևավորման մասին։ Համախոհության մասին։ Այո, այսինքն եթե մարդը ի սկզբանե չի գիտակցում, որ ինքը պետք է հանդես գա երկու կողմիներ հակառակ, որ ձևավորի իրական մաքուր ուժը, ճիշտ ուժը, ինքը պարզա ինքը շեղվելու է։ Իրա մեջից ցասումը կա, ցանկացած անգամ կիսամեր ազգի յուրաքանչյուր անհատի մեջ կա այդ ցասումը, արա դա վերջին ինչ պետք է լինի։ Պարոն Շախոյան, դու սա գալու ու սխալ ուղղությամբ ա գալու։ Մի հարց էլ տամ, փաստորեն դուք ասում եք աշխարհում կատարվում են ինչ որ իրադարձություններ, որոնց պետք է Հայաստանը արձագանքի հիմա ոչ թե զբաղվի ուրիշ գործերով եւ շեղի ուշադրությունը։ Ինչ պետք է անի Հայաստանը այս ստեղծված իրավիճակում։ Նախ եւ առաջ հստակ արձանագրի իր դիրքորոշումը։ Այդ ժամանակին, երբ որ Սերժ Սարգսյանը ասում էր եւի քաղաքականություն, հիմարություն էլի, այդտենց հիմարացին բերին, սահմանադրությունը փոխեցին, այսինքն կապ չունի թե Նիկոլը եկավ, թե նույն Սերժը կմնար, այս սահմանադրությամբ Կրեմլի գործակալները շատ ավելի հեշտ են կառավարում, այսինքն մի հոգու կանչում են, իրանց ու զադանին տալիս են, ամբողջ Հայաստանը իրանց ձեռքում է, այսինքն իրական տարանջատում չեղավ իշխանությունների, գործադիր, օրենսդիր, դատական, չէ, այսինքն իրականում չեղավ, այն խեղճ մարդը բանը, Պաուլ Հարիկյանը մեռավ ասելով սահմանադրության փոփոխության անհրաժեշտության, չնայած ես ինքս եմ եղել դրա ջատագովը, բազմիցս ասել եմ, այո, պետք է, բայց առանձին զրույցների ժամանակ ես միշտ ասել եմ, ախր գիտեք ինչ կա, դա նման է նրան, այո, ինստիտուցիոնալ կարգով, այո, պետք է անել դա, բայց պրակտիկ, որ կատարես, անհնար է։ Ինչու՞։ Որովհետև ոնց կարելի է գալ Սմոլենսկում նշանակված Հիտլերի կողմից ռուս պոլիցային համոզել, որ գիտեք ինչ կա, կոմերտական ուստավում փոփոխություն է պետք անել։ Դու խոսում ես։ Ի վնաս իրեն, հա, ընդորում ի վնաս իրեն։ Հա, այսինքն դու պոլիցային կարայիր խոսալ կոմերտական ուստավից։ Նշանակ։ Հիմա Մոսկվայից նշանակված է սա, որ պահպանի Մոսկվայի կողմից հեշտ կառավարում է Հայաստան։ Դու կարող ես ասում ես, արի Մոսկվային պատմոշկա տանք։ Դու նախ պետք է իրան հեռացնես։ Կամ ուլտիմատիվ կարգով դնես իր դեն, եթե դու սա չարեցիր, դու դավաճան ես։ Ահա, ինքը արձանագրում է, ասում է, լավ, դավաճանեմ, արա ոնց ուզում ես համարի, էսա։ Բայց դե գնա արդեն սկսի երկրորդ process-ը։ Այդ դավաճանին հեռացնելու process-ը, ազատագրելու Հայաստանը, ազատագրելու process-ը սկսի։ Սրա մասին է խոսքը։ Հիմա մենք պետք է ամբողջությամբ ազատագրման ճանապարհով գնանք։ Ազատագրում կեղծ վեհապարներից, կեղծ սրբազաններից, կեղծ քաղաքական գործիչներից, կեղծ նիկոլապաշտներից ազատագրվել է պետք։ Եվ դրա ամբողջական վերջի իտոգը, որ նայում ես այդ կեղծերի հետևումով է կայնած, տենում ես Կրեմլը։ Բա ինչն է ազնիվ Հայաստանում ոչ կեղծ, այսպես ասեմ։ Ոչ կեղծ։ Հա, ինչ որ առողջ։ Իմ ու քո նման մարդիկը, որ դուք ամբողջ այս լրատվամիջոցների քաղաքականությանը դեմ այնուամենայնիվ հրավիրում եք ստուդիա, որ այս առողջ խոսքը գնում է դեպի ժողովուրդ։ Սուբյեկտիվ մոտեցում կա, սուբյեկտիվ չէ, սա հստակ է։
Եթե այդքան բան են, հələ մի հատ ցույց տվեք, էլ դուք տեսել եք այդ պետական կամ ոչ պետական TV-ները, ալիքները, ինչ հիմար թեմաների Լավ, ուրիշ տեղ գնացիք, մենք խոսում ենք նա մասին, որ դուք ասում եք ամեն ինչը կեղծ է, քաղաքական դաշտը կեղծ է, քաղաքական գործիչներից դե բոլորը չեք կարող ասել, բոլորի մասին չեք կարող ասել։ Կան առողջները կան, որ հասկանում են, ուղղակի իրաց մեջ այդ համարձակությունը չեն գտնում։ Բայց մենք կեղծ իրականության մեջ ենք գտնվում։ Եվ վտանգված է պետականությունը այդ իրավիճակում։ Հայ ազգի գոյությունը, իսկ ասեի։ Պետականությունը լավ։ Այսինքն, տեսեք, ժամանակին ռուս-թուրքական պայմանագրով Հայաստանի լեռնաշխարհը կիսեցին։ Թուրքերը իրանց ուզած ձևով վարվեցին, այսինքն էլի Կրեմլում էր նախանշված դա, մշակված։ Դա ցեղասպանություն արին, ասենք չկա հայ ազգ, բարձր։ Ով որ ասենք մի քիչ շուստրեր միանգամից ասենք ընդ մուսուլմանություն ընդունեցին, օրինակ ասենք համշինա հայերի նման փրկվան։ Դե լավ, սրանց էլ ձեռնի տվեք։ Կեսներ քուրդ գրվեցին։ Կեսներ քուրդ գրվեցին, այսինքն ինչ եմ ուզում ասել։ Էդի տենց իր հարցը լուծեց։ Այս մասում էր, ում հասցրեցին ազգի կեսից շատ էլ նույն ցեղասպանությունն է, անունը չեն դրել ցեղասպանություն։ Անունը չեն դրել ցեղասպանություն, բայց իրականում ազգի կեսին տարան սիբիրները, որոնք 1-2 տարվա ընթացքում գրեթե բոլորը զոհվեցին։ Այն մի մասում էլ տեղում գնդակարեցին, այն մի մասում էլ Սարդարապետի հերոսներին էլ կացնահարեցին։ Ես համաձայն եմ, որ հետեքնայում որ համեմատություն անեն, բայց ռուսները ավելի խորամանկ ու հեռահար էին գնում, որպեսզի վերջնական չոչնչացնեն հայ, այսպես ասած, տեսակը գոնե։ Բայց ուղեղները փոխել էին արդեն, իրանք արդեն դադարել էին հայ լինելուց էության մեջ։ Բոլորը բան էին, ինտերնացիոնալ կոմունիստ էին։ Այսինքն աստվածամերժ մասսա, բիոմասսա էր։ Մեր տատիկների շնորհիվ է, որ այն մասունքները պահպանվեք, այն տակուց երեխեքին քարոզել են Աստված, խաչդ կպահես, ծոցից բան, ինչ որ ձև այս մասունքները նոր սկսել են ժողովրդի մեջ տարածվել։ Եվ այսօրվա վեհապարներն էլ են, սրբազարներն էլ են, այդ նույն կոմունիստական ռեժիմի դրածոների հետնորդները։ Այն ժամանակ, երբ որ եկեղեցիները կոտորում էին, բոլշևիկները գալիս էին ասում են, արա եկեք, տես դվայնո ստանդարտ, երկու օգուտ քաղեր, ասում են վերջնական մի քայքայեք, թողեք եկեղեցիները մնան։ Ձեր քննադատությունը ընդունեցինք, առաջին մասում դուք ասացիք, որ մի մասնակցեք, սա մեծ սադրանք է, ասում եք դուք, մի մասնակցեք այս սադրանքին, որովհետև այս սադրանքը կտանի կործանման պետականության։ Երկրորդ հատվածում դուք ասում եք, որ երկրի ղեկավարությունը չի արձագանքում աշխարհում կատարվողին, էլի որովհետև կապվածություն ունի Կրեմլից, կախվածություն ունի Կրեմլից։ Այո, այդպես եք ասում։ Լսեք, հզորագույն այն պետությունը, որ այսօր կարող է 35 միլիոնանոց երկրում մտնի Մադուրոյին իրանց նախագահին ասենց կնոջ հետ վեգալի տեղաշորից ու տանի։ Բայց ասում եք արևմտյան աշխարհ պետք է նայել, որտեղ մարդու իրավունքներ։ Հիմա բոլորը շոկի մեջ են, ասում են շոկի մեջ, հա։ Լավ, ես հարցերը մի կանխազգացեք, այնինչ այս 2 օրը 3 օրը խոսվում է, չէ՞, ամսի 3-ին են։ Եվ բոլորը շոկի մեջ էին եւ սկսեցին հայտարարություններ անել, ասելով որ հետաքրքիր էր Մակրոնի հայտարարությունը, ասես լավ է այն ինչ որ եղել է, բայց ինչպես է դա արվել, դա շատ վատ է, որովհետև այստեղ մարդու իրավունքների խախտում կա եւ Գույլա պատասխանը Մակրոնը։ Հիմա դուք պատասխանեք։ Չէ, ես բերեցի պարզապես այն ինչ կար դաշտում, ինչ է եղել դաշտում։ Մակրոնը գուցե եւ տիրապետելով ել ավելի շատ ինֆորմացիայի այս փուլում ստիպված այդպես ասել, որպեսզի ինչ որտեղ փակշի այդպես ասած շոկի մեջ եղած մարդկանց։ Ես այդ շոկի մեջ եղած մարդկանց ընդհանրապես կասեմ, որ իրանք քաղաքական մանկիկներ են։ Բայց շոկի մեջ ընկնեիք այն ժամանակ, երբ որ Ռուսաստանը անկախ Ուկրաինայի վրա հարձակվավ։ Ոչ թե 200-300 տարի հետո, այլ բուկվալը մի քանի տարի հետո, երբ որ ինքը ստորագրեց, ընդունեց Ուկրաինայի սահմանները, ինքը ընդունել է, ինքն էլ հարձակվել է։ Բայց շոկի մեջ ընկնեիք։ Այո, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո փխրուն, բայց ձևավորվել էր ինչ-որ ձև բալանս, հա, տարբեր ուժերի ինչ-որ ձև հարցերը լուծում էին։ Ճիշտ է, եթե այս մի տեղը սենց էլի այնուամենայնիվ դիմացինի կարծիքը հաշվի էին առնում, մի քիչ զիջում էին, մի քիչ բան, ասենք փոփոխություններ եղել է, բայց սենց
ուղղակի զարթնելով ու ասում է ես ուզում եմ մտնեմ այնտեղ ու մտնում է։ Բայց շոկի մեջ ենք նեիք։ Այդ նույն բանի վրա, երբ որ բոլորն ասում են «Խեք խառնվում, ձեր պրոբլեմներս լիքը Ուկրաինա եք պաշտպանում»։ Ոչ, ես Ուկրաինա չեմ պաշտպանում, որպես պրոստո սիրում եմ։ Այլ Ուկրաինան այսօր պաշտպանում է աշխարհում ձևավորված այն բալանսը, բարոյական այն բալանսը, որը փքրունա, լավա, վատա, բայց բալանսն է պաշտպանում։ Որ չի կարելի հարձակվել հարևան երկրի վրա։ Հիմա հարց, այդ ինչի պետք է ասենք Ադրբեջանին չի կարելի լինի հարձակվի Հայաստանի վրա, բայց Ռուսաստանին կարելի է հարձակվել Ուկրաինային։ Այսինքն, այդ բարոյական շոկը այդ ժամանակ չի, բայց երբ որ արդեն Պուտինը այնուամենայնիվ Թրամփին կամ Ամերիկայի կողմին համոզում է, ապեր, էլ գոյություն չունի ոչ մի պայմանավորվածություն, հա, չկա, դելով, չկա, ես էլ մտնում եմ ստեղ։ Հետո որտեղ ուզեմ։ Որտեղ ուզեմ, որտեղ ըստ ինձ կհամարեմ, որ դա բռնատիրական ռեժիմ է։ Հիմա հարց, դուք տեսել եք, որ Տրամպը սպառնա Անգլիային, Ֆրանսիային, Ավստրիային, Կանադային տեսել ենք։ հա, չեք տեսել։ Կանադային։ Կանադան դա հեգնանք էր։ Կանադան դա հենց այն հեգնանքն էր, որ երբ որ Տրամպը մտավ քաղաքական այս ընտրվելուց հետո, ինքը անմիջապես Գրենլանդիան հիշատակեց եւ Կանադան որպես հեգնական։ Այսինքն որ ուզում է ցույց տա, որ Պուտին, եթե դու դե մտնես, ես այնտեղ կմտնեմ։ Դա ձեր մեկնաբանությունն է։ Ես դա հասկացել եմ։ Գիտեք որտեղից էր այդ իր հեգնական տունը, լուրջ մարդիկ հասկացան։ Այ երբ որ ինքը ասեց Կանադան կդառնա 51-րդ նահանգը։ Այնինչ եթե Կանադան եթե անգամ դառնալ Ամերիկայի մաս, նրանք այնտեղ պետք է լինեին 62 նահանգ, այսինքն բոլոր նահանգներով պետք է մտնել։ Ոչ թե մի նահանգ, որը ավելի մեծ է, հենց ինքը բոլոր 50 նահանգները։ Այսինքն այդ դրա մեջ հեգնանքը երևաց Տրամպի հեգնանքը, այսինքն մեսիջը Պուտինին, որ մի քանդի եղած պայմանավորվածությունները եւ մակում ընդունված բանաձևեր մի քանդի, ինքը դրանով այդ հասկացրեց։ Բայց եթե այդքան խոսքի տեր տղա էր, թող հենց Կանադա մտներ, քիչ մտներ։ Ես հենց դրա համար եմ ասում, ցույց տվեք, որ կոնկրետ նա սպառնում է։ Եթե Կանադայի վերաբերյալ որպես հանգամանք եք դուք բերում, որ սպառնա, դա սպառնալիք չէ։ Դա ընդհանրապես օրինակի նման ասել է։ Իմանալով, որ հենց կոնկրետ Կանադան չի էլ նեղանա։ Իսկ Գրենլանդիան։ Նույնը, Գրենլանդիան Եվրոպայի մաս է, ասենց ասենք, քաղաքական քարտեզով։ Այո, ֆիզիկական քարտեզով։ Բայց ասում եք Գրենլանդիան ինձ պետք է, դա ինձ ստրատեգիական նշանակություն։ Ինչի Եվրոպան իրան պետք չի։ Ահա։ Այսինքն ես նորից եմ ասում, ստե աշխարհաքաղաքական հայացքների արդեն կիսում է գնում։ Ինչու է Տրամպը սպառնում Կուբային, Կոլումբիային, Իրանին, հələ լռում է, բայց իր գործողություններով երևում է, որ նաև Ադրբեջանին ու Թուրքիային։ Մենակ այն հարցը, որ Ալիևին երկու անգամ հարց տվեց այդ Տրամպի ուղին ստորագրելու ժամանակ քանի տարի է բանես նախագահ։ Ունենա 20 քանի ասեց։ 22։ Հա։ Դա մեսիջներ է, բոլորը մեսիջներ է։ Ու եթե այդ մարդիկ ի վիճակի չեն, ինքը տեսեք, բավական տևական ժամանակ նա հնարավորություն է տալի այս կամ այն երկրին իսկապես վերադառնալ մարդկային հուն, հա, ոնց ուզում ես դու քո ներսում ապրի։ Դեզի խան կոչի, շախ կոչի, թագավոր կոչի, ինչ ուզում ես կոչի, այդպես մենք օրինակներ ունենք։ Օրինակ, ասենք Սաուդյան Արաբիան։ Միապետությունը մարդիկ այդպես են ապրում։ Այդ իրանց ապրելած ձևն է, պատմությունը բերել է իրանց այդ ֆորմացիայի։ Բայց իրանք հավատարիմ են միջազգային գրված օրենքներին։ Իմ տանը ինչ եմ անում, այդ մարդը բռնատիրական ոչ մի, ասենք, գործողություններ չի կատարում։ Պարոն Շախոյան, այս թվարկումի մեջ Իրանին էլ թվարկեցիք։ Երևի դուրս գանք գովազդային դատար հայտարարենք եթերում։ Վերադառնանք եւ դիտարկենք, տեսնենք, դուք ասացիք Թրամպը կարող է
նաև միջամտել, չգիտեմ ինչ բայ օգտագործեցիք Իրանի վրա։ Միացյալ Նահանգներ, Իրան եւ ինչ է կատարվում Իրանում կդիտարկենք գովազդից հետո ձեր թույլտվությամբ։ Գովազդը եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուրբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ պարոն Գագիկ Սարոխյանի հետ։ Եվ այսպես, պարոն Սարոխյան, ինչ է կատարվում Իրանում, եւ դուք ակնարկեցիք, որ այդտեղ նաեւ Միացյալ Նահանգները կամ խառնված են, կամ կարող են խառնվել։ Շատ բարի։ Իրանում կատարվող այս գործընթացները չի կարելի տարանջատել առհասարակ աշխարհում կատարվող process-ներից։ Սա այդ շղթաներից մեկն է։ Եվ ինչպես միշտ մենք ասել ենք, որ այդ չարի կայսրությունները իրար հետ լավ են։ Հիմա նայեք, Վենեսուելայում Մադուրոին տարել են, չէ՞, բայց այդ ողբը անցել է Իրանի ղեկավարությանն էլ, Ռուսաստանի ղեկավարությանն էլ, Չինաստանի ղեկավարությանն էլ, իսկ որ նայում ես չարիքի կայսրության, այսինքն այդ չարիքի կայսրությունները ասում են լավ անում, որ տոննաներով նարկոտիկը տանում լցում է տարբեր երկրներ, լավ անում։ Պատկերացնեք ինչ է կատարվում։ Մեկը չեղավ, ասենք, մեկը հելի դատապարտի, ասի հա, մի մախբերն է սարա, դե բայց չի կարելի, չէ, չասեցին։ Եվ նույնն է Իրանում բռնատիրական ռեժիմը։ Ճիշտ է, ես համեմատությունն արել եմ, թե յուրաքանչյուր պետություն ինքն է ընտրում իր ֆորմացիան կառավարման։
Նույնը հենց Սաուդյան Արաբիային օրինակը բերեք, որտեղ միապետությունը, այտենց են մարդիկ ապրում, բայց ընդ չարիք չկա։ Ընդ այդ միապետությունը իրաց իսլամական, ասենք կառավարման այդ ձևերը երբեք չի ասում, որ այս ինչ պետությունը պետք է ջնջեմ աշխարհի երեսից։ Այս ինչ պետությունը սենց պետք է անեմ, լավ եմ անում, չի անում, ասում ապրում ես տենց ապրի քո համար։ Բայց Իրանի Իսլամական Հանրապետությունը, որը կոչվում է այդ պետությունը, ասում Ամերիկա չպետք է լինի։ Ուղղակի չպետք է լինի։ Իսրայել չպետք է լինի, ես չեմ ուզում։ Հիմա ո՞նց թողել դրան։ Ասա դե լավ, աճի, վերջում իրականացրել ասածը։ Դրա համար ինքը տրամադրել է քաղաքագիտ աշխարհի հզոր պետություններին, այսինքն մարդու իրավունքներով օժտված երկրներին, ասում ես խաթայ է այսի։ Ու այո, կաջակցեն նրան, որ ինքը փլուզվի, բայց իրականում ոչ Ամերիկայի սպեցնազը մտավ այաթոլլային գողացավ տարավ։ Ոչ ընդամենը սրան ասում են, սսկվի, արա սսկվի։ Եվ այս ցասումը, ինչպես մենք տեսնում ենք, որ նաև ժողովրդի մեջից է։ Հատուկ ծառայությունները չէին կարա, ասենք 95 միլիոն բնակչությանը կաշառեին, որ ասենց ամբողջ տարածքով հելեին ապստամբության։ Այո, ապստամբությունը եղավ այդ իրանց գումարի անկման, հա, այդ ինֆլյացիայի պատճառով, առևտրականները իսկապես չէին կարող արդեն այդ հարկերը մուծեին բան, բայց վերջում իտոգում եկավ նրան, որ արա вообще ռադնի այդ քաշի։ Դուք օգտագործեցիք փլուզվել բառը։ Դուք կարծում եք այս ամենը տանում է դեպի Իրանի փլուզման, այսինքն նպատակը նպատակը Իրանին սաստելն է որպես այդպիսի ֆորմացիա։ Այսինքն դրսի նպատակը։ Դուք նկատի ունեք, որ այս ամենը Միացյալ Նահանգներն է այնուամենայնիվ։ Եվ մյուս կողմից ասում եք չէի կարող կաշառել։ Հիմա տեսեք։ Իրանք չէին կարող այդ կանին կաշառել, որ հանեն ապստամբություն։ Այսինքն կարող է այս process-ները համընկնումը Ամերիկայի կամ Եվրոպայի, ասենք, իղձերի հետ, այս լավ է, տես իրանք դա նաև աջակցում է դրան ժողովուրդը ինքը չի ուզում։ Ժողովուրդը ինքը չի ուզում այդ կառավարումը։ Ես շատ եմ տեսել, ինչպես ասենք Իրանից գլխաշորերով կանայք հագնված գալիս են, Երևանից Վարդնոց այրոպորտում իջնելուց գլխաշորը հանում, ասենք ծալում կողմը մեզ, ազատ կին մանա գալի, ազատություն են գալի դեպի։ Ես տեսել եմ ոնց այնտեղ արգելվում խմիչքը, բայց հենց գալիս են ստե տղամարդիկ գնում են սուպերմարկետ, շիշ առնում են, հավաքում են, մի բաժակ իր այդ խմում են։ Այսինքն իրանց զզվացրել է այդ իրանց իսլամական այդ ապրելակերպը։ Հասկանում եք։ Այս հիմա ինչու համար մի քանի անգամ ելույթներ եղավ Հրեզա Փահլավիի ելույթը Ամերիկայում, որը թագաժառանգն է համարվում Իրանի Փահլավիների թագաժառանգը։ Ինքը պարզ ասեց, ժողովուրդ, եթե դուք ուզեք, ես կգամ իշխանության։ Այսինքն ինքը Տորքան գեղը չի, ոչ էլ Սասունցի Դավիթն է, մենակ եկավ թուրը քաշեց, ինքը ասում է ժողովուրդ դուք պետք է ուզեք։ Հիմա ժողովուրդը ցույց է տալի, որ ուզում է։ Ուզում է ինչ։ Ուզում է որ Փահլավին վերադառնա։ Փոփոխություն է ուզում։ Ոչ թե դուք մի րոպե էս էլ հարցնեմ, այդ փլուզում բառը որ օգտագործեցիք, եւ եթե անգամ Միացյալ Նահանգները ուշի-ուշիով հետևում են եւ սաստել են, ասել են, եթե դուք հիշում ենք բոլորս, ասել են, եթե դուք անցնեք սահմանները իշխանություններին են դիմել Իրանի եւ գնդակահարեք կամ բռնություն գործադրեք այդ ցուցարարների դեմ, Միացյալ Նահանգները կմիջամտեն։ Դուք կարծում եք, որ եւ Միացյալ Նահանգները եւ ներսի այդ ժողովուրդը, որը այսօր ոտքի է կանգնել, նրանց նպատակը քայքայելը չէ Իրանը, այլ պարզապես փոփոխությունն է, այաթոլլաների փոփոխությունն է, եւ դուք ասում եք վերադարձն է մինչ հեղափոխական։ Այո, միայն դա է նպատակը։ Այսինքն նպատակը Իրանի պետությունը փլուզելը եւ քայքայելը չի, բայց կարող է առաջանա ֆորս մաժորային իրավիճակ եւ իսկապես որոշ մասեր անջատվեն։ Օրինակ բելուջները պարզապես այլ ազգ է։ Քրդերն են սպասում։ Քրդերը դե թող սպասեն։ Սիրիայում էլ սպասեցին եւ ինչ։ Իրաքում էլ սպասեցին եւ ինչ, գուցե առանձին վերցրած ազգեր իրանց ավտոնոմիաները ստանան։ Ադրբեջանը։ Բայց Ադրբեջանը։ Հա? Ադրբեջանն ինչ, Ադրբեջանը։ Այսինքն մասնատվի այնուամենայնիվ կարծում եք։ Ես ասում, եթե անգամ ֆորս մաժորային իրավիճակում մասնատվի, մենք արդեն վերլուծում ենք մի փազլ անցանք առաջ, եթե մասնատ չի կարա մասնատվի
իրական մասնակցություն չի կարա լինի։ Կարող է լինեն ավտոնոմիայի ինչ-որ հայտնում, այ ոնց որ Իրաքում։ Սա մեծ process է, օրինակ կոնկրետ քրդերի հարցը լրիվ այլ է։ Քրդերի հարցը կլուծվի այն ժամանակ, երբ որ Թուրքիայի քրդերը ոտի կայնեն։ Թուրքիայի քրդերի ոտի կանգնումից է կախված Սիրիայի, Իրաքի եւ Իրանի քրդերի միավորումը։ Ես նախաբանում ասացի, որ վերլուծաբանները հանգել են այն եզրակացության, որ Թուրքիայի եւ Իսրայելի միջև պատերազմը անխուսափելի է։ Կարծում եք, Շատ լավ եք ընդգծում։ Թուրքիայում եւ Շատ լավ եք ընդգծում։ Իսրայելը այդքան միամիտ չի, ոչ էլ իր դաշնակից Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ թույլ տա Թուրքիայի եւ Իսրայելի պատերազմ։ Իրանք կարող է գա մի հատ պա, այ ոնց որ Իրանին չափալախ տվին, չէ՞, մի երկու հատ բանով բունկերներն էլ տրաքցրին։ Մի երկու չափալախ էլ հրթիռներով տան Թուրքիային։ Մի երկու չափալախ, բայց իրանք չեն ուզենա, որ այդ 1.5 միլիոն բանակը ինչ-որ կոնկրետ գործի անցնի։ Թուրքիան եւս քայքայվելու է ներսից։ Այ եթե դուք նկատել եք, արդեն երկրորդ օրն է, Թուրքիայում մեծ ցույցեր են ետում, պահանջներով, ասենք, որ Էրդողանը հրաժարակ կտա։ Նայ, դա այն այսբերգի են վերևի սարսափեկորեն վերևի մի փոքրիկ մասը ցույց տալու, որ ցանցումները սկսել են։ Հանդե հələ քրդական հարց հələ պահում են կապարիչի տակ։ Երբ որ այդ պետք եղավ, այսինքն Թուրքիան ժամանակ էլ չի ունենա Իսրայելի հետ կռվելու։ Այսինքն ինքը պետք է իր ներսի 20-25 միլիոնանոց, ասենք, քրդերի հետ հələ հարցը լուծի։ Որը սահմանակից այդ իրաց տարածքները, չէ՞, սահման նույն Իրանի հետ։ Այսինքն ոնց են պատկերացնում Իրանի փլուզումին, եթե Իրանում գնաց այնուամենայնիվ գնաց փլուզման process-ը, հաստատ ուրեմն իմացեք, այդ փլուզումը գնալու է նաև Թուրքիայում եւ Ադրբեջանում։ Թալիշական գործոնը ոչ մեկ հələ չի հանել, ոչ էլ լեզգինների։ Ոչ մեկ հələ չի հանել, որովհետեւ այս անգամ թալիշների մեջքին կայնած ալինելու հենց նույն Իրանի ներսում բնակվող թալիշները, որ սա Աստարայի կողմը, այսինքն լուրջ process-ներ։ Դուք կարծում եք այդ ճաքը կարող է խորանալ այո, իհարկե, ուրեմն միայն Իրանով չի լինի։ Եվ Իրանով չի լինի։ Ես ընդունեցի հեռախոսազանգ, այո, բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ Տիկին Արաքելյան, բարև ձեզ պարոն Սարոխանյան, նախ շնորհավոր ձեզ Սուրբ Ծնունդը, մեր մոտ գլենդելում դեռ Սուրբ Ծնունդն է, պարոն Սարոխանյան, ես համամիտ եմ ձեր բոլոր ասածների հետ, շատ կուզենայի, որ մյուս վերլուծաբաններ ևս ձեր նման լինեն, որպես բարեկամական խորհուրդ Սփյուռքից միակ տեղը բարելավելու հավանաբար կլինեն էմոցիաները, ձեր մեսեջը ավելի ընկալելի կլինի եւ ձեր մեսեջը շատ կարեւոր է, եթե այդ հարցում որոշակով կառավարեք, դուք ուժեղ մարդ եք, դուք կարող եք դառնել։ Եվ այսպես հիմա հարցը Վենեսուելայի հետ կապված կա վարկած եւ ցանկանում եմ իմանալ թե դուք համաձայն եք թե ոչ, որ սա օգտակար է Հայաստանին։ Նավթափայլուն օպերացիա էր, դա ապտակ էր Ամերիկայի կողմից Չինաստանին եւ մյուս բռնապետերին, Իրան, Ռուսաստան, եւ համաձայն եք, որտեղ Վենեսուելան դարձել է պլատֆորմ այդ երկրների համար Ամերիկայի դեմ։ Համաձայն եք, որ եթե Հայաստանը անցնի վեկտոր փոխի, անցնի արևմուտքի կողմը, դաշնակցի Ամերիկայի հետ, սա ցույց տվեց Սրանով Թրամփը, Միացյալ Նահանգները, որ ոչ մի բռնապետ, լինի դա Ալիև, Իրան կամ այլոք, ռիսկ չեն անի Հայաստանին հետ որևէ նման ձև վարվել, որտեղ Ամերիկան կարող է հակարդարձել եւ պաշտպանել իր դաշնակցին։ Համաձայն եք, որ սա օգտակար է Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նախ ես կանրադառնամ ձեր արտահայտությանը իմ էմոցիոնալ կեցվածքի վերաբերյալ, հստակ ասեմ ձեզ, այո, ես էմոցիոնալ եմ, այո, ես չեմ կարող այլ կերպ։ Ինչի համար։ Մեկ կարճ փոքրիկ օրինակով բերեմ, որպեսզի նայողը հասկանա իմ վիճակը, հոգեվիճակը։ Մենք ունենք այսպեսի մի հերոս, երիտասարդ 19 տարեկան, Ռոբերտ Աբաջյան։ Ինքը զոհվեց, չէ՞։ Ինքը մարտական դիրքերի մեջ էր, ինքը պատերազմի մեջ էր։ Ոնց է կարծում, ինքը հեռախոսով, երբ որ խոսում էր հրամանատարության հետ, ինքը հանգիստ էր խոսում, թե էմոցիոնալով, հայոյելով, ինքը պատերազմի մեջ է։ Ես
պատերազմի մեջ եմ։ Ես գիտակցում եմ, որ Հայաստանս այսօր կործանվում է։ Ես չեմ կարող իմ էմոցիաները զսպեմ։ Ես չեմ կարող այն անտարբերների նման, որ նստում են դիվանին ու սենց հետևում են այսի լավ խոսած, այնի վատ խոսած, իսի հանգիստ խոսած կշռադատված է։ Ոնց կարելի է կշռադատված խոսել, երբ որ դու խրամատում ես ու դու գիտես 10 կողմից քեզ ռմբակոծում են, բայց քո հրամանատարությունը այսպես կոչված վաճառվել է, եւ քեզ ոչ մի բանով չի ուզում օգնի։ Եվ դուք այդ կանից հետո ուզում եք, որ ես էմոցիոնալ չլինեմ։ Դուք 20-25 դիրքերում էիք 2020 թվականի պատերազմի ժամանակ որտեղ էիք։ Մատաղից էիք։ Դիրքերում էիք։ Մատաղից, այո։ Մեր վրա, մեր վալդն ասում, մեր հրամանատար ասում, ապեր էլ աշխարհում էլ զենքի տեսակ չմնաց որ չկիրառեն մեր վրա։ Ու իսկապես խլուրդ էինք դառել, փորում մտել ենք հողերի տակ։ Տեսեք, այսինքն ես մարդիկ պատկերացնում են պատերազմը հենց այդ պահին, որ արդեն խրամատում ես։ Ես այսօր խրամատում եմ։ Հիմա սիրելիս, հարգելիս, ես մշտապես ձեզ ձայնից ճանաչում եմ, շատ ակտիվ քաղաքացի եք, շատ ակտիվ հետևում եք մեր բաներին, եւ շնորհակալություն ձեզ, որ ակտիվ եք, եւ շնորհակալություն ձեր ակտիվության համար հարցադրումները բարձրացնելու։ Ես պատասխանում եմ ընդամենը իմ էմոցիոնալության մասին այս հարցին։ Ժամանակը քանի վերջանում է, Հայաստանի հետ է կապում հերոստատիտողը, կարծում է, որ Ուրեմն Վենեսուելայում կատարված ամեն ինչը եւ բռնատիրական ռեժիմների հետ կապված ցանկացած հաջողություն արևմուտքի ազատ աշխարհի կողմից դա իօգուտ մեզ է։ Մեր կազմակերպությունը մենք ասել ենք, ստեղծված է նրա համար, որպեսզի մենք ակտիվացնենք դրսում ապրող հայերին եւ ոչ հայ ազգի ակտիվ քաղաքացիներին Հայաստանը փրկելու եւ ազատագրելու ուղղությամբ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Հայաստանի ներսից մենք ի վիճակի չենք, այսինքն նույն ձևի ոնց որ 35 միլիոն Վենեսուելայի քաղաքացիները ներսից ի վիճակի չէին, անգամ իրանք գնացին են աղջկան ձայնը տվեց էլի վիճակի չեն, այո լինում է իրավիճակ, որ ասենք հարությունը հիվանդ է եւ բռնատերը շատ հզոր, այսինքն այո գերված ես, դու այսօր գերված ես, նույն ձևի այսօր մեր վիճակն է, դրա համար մենք մեր երբ որ մենք ասում ենք դրսից, ասում են ոնց պետք է դրսից, հիմա տեսակ ոնց է լինում դրսից օգնությունը, տեսակ ոնց է լինում դրսից օգնությունը, այս հենց է լինում, գալիս են ու տանում են, ես հույսով եմ որ նման գործողություն ասենք Հայաստանում չի լինի, բայց անհրաժեշտության դեպքում նաև էդ էլ կանեն, բոլորին են այդպես մաքրելու։ Մենք խոսում ենք բանից, կարծեմ հարցի մեջ հնչեց մի հատ sense միտք, ես չգիտեմ, կարող եմ վերարտադրել բառացի, բայց իմաստը, որ վտանգավոր չի արդյոք մեր վեկտորը փոխելու։ Համար վեկտորը փոխելու 10 անգամ եկել են այդ մարդիկ ասել են։ Մի հատ օրինակ բերեմ ու բոլորը իրար մեջ հենց այդ վերլուծեք։ Եթե սկանդինավական, ասենք այդ խաղապահ ուժերը կայնածել էին այսօր Արցախի պերիմետրով, այսօր Արցախը կլիներ Ադրբեջանի կազմում, թե ոչ։ Մենակ այդ հարցին պատասխանենք, բայց ազնվոր են։ Իհարկե չէր լինի Ադրբեջանի կազմում, կմնար Հայաստանի կազմում։ Այս դրա մասին է խոսքը, երբ որ մենք ասում ենք դավաճան, այդ հարցով ճիշտ ենք ընդդիմության այսպես կոչված հների հետ։ Այո, նրանք են ասում դավաճան, մենք ենք։ Իրանք ասում են դավաճան, որ Նիկոլը հանձնեց, բայց իրանք չեն ասում, որ իրանք են դավաճան, որովհետև իրանք Նիկոլի հետ միասին են հանձնել։ Պետք է ուղղակի միջազգային ուժերին բերել այդտեղ եւ всё, խոսա։ Նիկոլի դավաճանությունը այնտեղ էր, երբ որ գոնե ինչ որ ձևով 3 համանախագահներ կային Մինսկի խմբի, Փարիզը, Վաշինգտոնը եւ Մոսկվան։ Նիկոլը կայնավ այդ բան արեց, ասաց այդ ինչ կազմը բան էր։ Լավ, մի զանգել ընդունենք, ափսոս, ես կորցրեցի այս զանգը։ Մեկ բարկա։ Այո, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո, մի քանի վարքյան ունենք, եթե կարելի կարճ հարց միայն, հա։ ասեմ ուրեմն կապված լիդերելու հետ։ Միակ կառույցը Հայաստանյան ընդամենը մեր ինտերեսն է եւ պարոն Սարոխանյան եթե ասում է պետք է քանդել, ուրեմն նա ուզում է քանդի ամբողջ մեր հայկական կառուցվածքը, եկեղեցական, որտեղ համաշխարհային կառուցվածք կա մեր եկեղեցին, ուրիշ ոչինչ բան չունենք։ Հայաստանը որ վերացավ, դեռ վերացի։ Շնորհակալություն, դուք ասել եք որ քանդվի։ Ասում եք որ պետք է եկեղեցին քանդի, դրա ժամանակ շատ կա քանդելու։
Դուք օգնում եք Նիկոլին, որ նա իրականացի Թուրքի ասածը։ Շնորհակալություն։ Պետք է հայկական եկեղեցին քանդել։ Դուք հիմա օգնում եք Թուրքին։ Շնորհակալություն։ Դուք ասում եք քանդել է պետք մի հատ հասկանանք ճիշտ է։ Ես չգիտեմ ով ասել որ եկեղեցին քանդել է պետք։ Ես չգիտեմ որ դու հնարեցինքը։ Իմ բերնից այդ բառը չգնաց։ Իմ բերնից գնաց հետևյալը, որ եթե եկեղեցիում իշխող ռուսական գործակալների դեմը առնում ես, այսինքն հեռացնում ես, ապա քաղաքացիական կյանքում էլ եղած գործակալների դեմը առ։ Այսինքն քաղցկեղը չի կարելի առանձին հատվածով ուղղակի կտրել եւ ասել սա քաղցկեղ է։ Քաղցկեղ ասելով դուք սպասավորներին նկատի ունեք, ոչ թե եկեղեցին։ Նկատի ունեմ բոլոր ռուսական գործակալներին եւ առհասարակ արտաքին այլ երկրների գործակալներին մաքրել Հայաստանից։ Եթե նա կլինի հիմա սպասավոր, նա կլինի վեհապար, նա կլինի նախկին վարչապետ թե նախկին նախագահ, կապ չունի, քաղցկեղ է դա։ Մեր Հայաստանը կործանող քաղցկեղ է։ Եթե անգամ եկեղեցու կեսից շատին պետքա կալանավորես, ուրեմն պիտի կալանավորես։ Այսինքն սենց այս մարդու ասածով դու սա գալիս ես։ Ախպեր, թող եկեղեցին մնա KGB-ի տիրապետության տակ, այսինքն սատանայի տիրապետության, միայն թե թող մնա։ Ոնց եթե սատանան է տիրում եկեղեցու։ Եթե սատանան է տիրում, ես այնքան շատ են ուղեղները լվացել մեր ժողովրդի, երբ որ մի հատ առողջ բան ես ասում, ինքը դրա մեջ գտնում է եկեղեցու դեմ։ Իսկ ով ասեց որ եկեղեցու դեմ եմ ես։ Եկեղեցին ես եմ, եկեղեցին դու ես, եկեղեցին մենք ենք, հայ ժողովուրդն է։ Հիմա տեսեք, ես ունեմ իմ կյանքը ունի երկու բաղադրիչ մաս։ Մեկը նյութականը, որը ես վարչապետ եմ ընտրում, նախագահ եմ ընտրում, իմ կյանքն է, իմ շենքի ջրատար խողովակներն են, իմ կյանքն է, իմ աշխատանքն է, իմ եկամուտն է, այսինքն դա նյութական մասն է։ Մյուսը հոգևոր մասն է։ Հիմա, երբ որ այդ նյութական մասում բարձաբանվում է, որ այս ինչը գործակալ էր, եւ գործել է ի օգուտ այլ պետության, այդ ժամանակ քաղաքացին բա իրավունք ունի, բա պիտի հելլի ապստամբի, բա արես ինչ ես արել։ Մենք քեզ ընտրել ենք միջին կարգով, սենց ասենք, կեղծել ես, թե ինչ ես արել, դու ես ղեկավարը, փոխանակ մեր մասին մտածես, ուրիշ պետության մասին ես մտածել։ Այսինքն նայ, այդ դեպքում մենք պարտավոր ենք հելլենք ոտի եւ ապստամբենք։ Բայց որ իմ հոգևոր աշխարհը հանձնված է խումբ մարդկանց, որ ես գոնե այնտեղ հոգևոր, ասենք իմ հանգստությունը գտնեմ, լիցկավորվեմ, որ կարողանամ նյութական աշխարհում պայքարեմ, եւ պարզվում է այդ հոգևորն էլ է պեղծված։ Այսինքն ինձ տանում են այլ ուղղությամբ։ Այսինքն այդ հոգևոր բաները, լիդերները, երբ որ պարլամենտը գնդակահարեցին, իրանք չհելան ասեն, մենք առաջնորդ ենք, այս էլ ղողանջում ենք զայները, այս ինչ արեցիք արա։ Այդ ժամանակ չեն ասում։ Բայց հիմա եկեղեցուն չկպնեք, բա եկեղեցին թողել էր առաջնորդեր։ Ինչի չառաջնորդեր։ Եկեղեցին չպետք է առաջնորդեր, եկեղեցու սպասավորը պետք է առաջնորդեր։ Ես իրանց լեզվով եմ խոսում։ Նույնականացնում եմ այդ սպասավորին եկեղեցու հետ։ Ատենց է, ատենց չի։ Այսինքն այդ սպասավորները ժամանակին ծառայելով ռուսական գործակալներին, իրանք չէին կարա դուրս գային փողոց եւ ասեին ռուսական գործակալական ցանցը գլխատեց ազգային ժողովը։ Որպեսզի այս ամենը մենք ավարտում ենք մեր հաղորդումը, այս ամենը պարզ լինի, երևի Արցախի համար թող մի հատ հելլեն բողոքեն այդ սպասավորները։ Փրկությունը մի բանի մեջ է։ Մեր ծրագրերի Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության ղեկավարությամբ Հայաստանը բերենք անկախության, իրական անկախության։ Եվ այս անգամ կմաքրենք։ Ու ամեն մի էսենց հարց տվողին մի հատ հարց կտանք, կասենք հələ մի հատ տարանջատի։ Ինչա KGB-ի կամ ՑՌՈ-ի գործակալը կապ չունի թե որ երկրի։ Լինի քո հոգևոր առաջնորդը եւ ոնց ես դու պատկերացնում եկեղեցու մաքրումը կամ պետք է մաքրել թե պետք չի։ Ես պարզապես վերջին խոսքս կրոն, հավատք, եկեղեցու սպասավոր պետք է տարանջատել, մարդիկ պետք է հասկանան։ Այո, շատ ճիշտ է, իմ ասածն էլ է։ Այո, դրա մասին գուցե հետո խոսենք։ Շատ է խոսվել, բայց երևի դրա կարիքը կա։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, Սիրլի։ Պարոն Սարոխանյան։ Դա ես կարամ անեմ։ Ես հստակ տենում եմ ոնց եմ անելու։ Ոչ թե Նիկոլի նման կիսատ պռը։
Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, բարդ է, այո, բարդ է իրավիճակը, ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում կամ հակառակը, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում։ Ես շնորհակալ եմ, որ դիտում եք մեզ, լսում եք մեզ։ Զրուցվար մեր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։